Adobe Photoshop'un Golden Uni Eraser Tool'a Vora Uni 3 kat գործիք իր մեջ եւ առաջինը կոչվում է Eraser Tool, որի շորտքարտն է E, Background Eraser Tool եւ Magic Eraser Tool. Այս 3 գործիքները աշխատում են նկարի պիքսելների հետ, ինչպես foreground-ի այնպես էլ background-ի, եւ ունեն տարբեր հնարավորություններ։ Այժմ կդիտարկենք Eraser Tool-ը, որովհետեւ նա ունի մի շակ հատկություններ, որոնք թույլ են տալիս օգտագործել նրան տարբեր նպատակների համար։ Եթե մենք ընտրում ենք Eraser Tool-ը, ապա մեր մոտ վերևը ակտիվանում է preset-ը, որի մեջ հիմա դուք տեսնում եք նրա երկու preset-ները։ Նա աշխատում է brush-երի հետ, որոնց հետ մենք ծանոթանանք ձեր հետ ավելի ուշ։ Այստեղից ուղղակի նշենք, որ մենք կարող ենք փոփոխել նրա չափը եւ կոշտությունը, եթե ցանկանանք։ Ավելացնենք նաեւ, որ եթե մենք սեղմում ենք control եւ անում ենք աջ կլիկ, համապատասխան մենք կարող ենք փոխել brush-ի չափը, եւ եթե շարժում ենք ուղղահայաց, ապա նրա կոշտությունը։ Այստեղ մենք ունենք brush-ի panel-ները, որտեղից կարող ենք կտրել համապատասխան ձև brush-ի։ Կոնկրետ մենք հիմա կաշխատենք այս մի ձևով, որի չափն է, մենք փոքրացնենք մոտավորապես սարքինք իրեն 10 pixel։ Նրա կողքը մենք տեսնում ենք նրա ռեժիմները, որը կարող է լինել brush, pencil եւ block։ Եթե մենք ընտրում ենք brush, ապա մեր մոտ ակտիվ են այս brush հատկությունները։ Եթե մենք ընտրում ենք pencil, ապա մեր ջնջելու ընթացքում Photoshop-ը աշխատում է հարթացնել այդ ջնջած pixel-ների եզրերը։ Եթե մենք ընտրում ենք block, ապա մենք աշխատում ենք քառակուսի eraser-ով, որը դուք տեսնում եք հիմա ունի քառակուսու տեսք։ Այստեղ մենք ունենք թափանցելությունը։ Եթե մենք ընտրում ենք brush, որը մենք կարող ենք փոփոխել, դրա կողքը մենք ունենք թափանցելության փոփոխությունը, եթե մենք աշխատում ենք stylus-ի հետ, այստեղ մենք ունենք airbrush-ի stylus-երը, որ մենք եթե ջնջում ենք, ապա աշխատում ենք airbrush stylus-ում, եւ ունենք flow-ն, հոսքը, որը թույլ է տալիս մեզ կարգավորել այդ eraser-ի ուժը։ Այստեղ կարգավորում clear to history, որի հետ մենք ձեր հետ ծանոթանանք։ Եվ եկեք այժմ փորձենք աշխատել այս գործիքով։ Դրա համար եկեք մենք փոխենք background-ի գույնը կարմիրից կապույտ և ընտրենք eraser գործիքը։ Այժմ եթե մենք ունենք շերտ, որը փակված է, այսինքն lock է արված, եւ մենք մաքրում ենք այդ pixel-ները, ապա դուք տեսնում եք, որ նա ներկվում է background-ի գույնով։ Քանի որ մեր layer-ը lock արած է, այսինքն pixel-ները փակված են, մենք հնարավորություն ունենք միայն ներկենք այդ pixel-ները մեր background-ի գույնը։ Համապատասխան, եթե այստեղից մենք ընտրենք block, ապա դուք կտեսնեք, որ մեր eraser tool-ը կաշխատի այս ռեժիմով եւ այն կօգտագործի այս քառակուսին ներկելու համար։
Եվ եթե մենք աշխատում ենք pencil-ով, ապա նա կաշխատի հարթացնել եզրերը։ Այստեղ մենք կարող ենք փոփոխել թափանցելությունը, ինչպես ասեցի։ Եվ flown, եթե մենք ընտրում ենք brush, եթե flown մենք անում ենք 100%, ապա ամեն մի մաքրելուց մենք ներկում ենք մեր տակի պիքսելները, եւ նա ուժը այդ ներկելու հավասար է մաքսիմումը։ Եթե մենք քչացնենք այն, ասենք 10%-ի, ապա մենք պետք է մի քանի անգամ, եթե ցանկանանք այս eraser-ով աշխատենք, անկան այդ գույնը կլցվի։ Այժմ եկեք բացենք մեր layer-ը սեղմելով lock-ի վրա եւ նորից աշխատենք այս ռեժիմով։ Այժմ եթե մենք մաքրում ենք, դուք տեսնում եք, որ մեր pixel-ները eraser-ի մաքրվում են եւ մենք տեսնում ենք, որ layer-ը դառնում է թափանցիկ։ Այժմ եթե մենք մեծացնենք flow-ն 100 եւ opacity-ն 100, իսկ չափը մեծացնենք, ասենք, մինչև 42 pixel, ապա դուք կտեսնեք, որ մենք կմաքրենք մեր ամբողջ layer-ը։ Եթե մենք այժմ վերադառնանք մեր սկզբնական վիճակին եւ ընտրենք brush tool-ը եւ foreground-ը սարքենք կապուտ գույն, ներկենք որևէ մի կապուտ գույնով նկարը եւ անենք snapshot։ Դրանից հետո եկեք փոխենք կանաչ եւ նկարենք մեկ ուրիշ ալիք։ Նորից անենք snapshot։ Այժմ մենք ունենք 3 հատ snapshot-եր, այսինքն մեր history panel-ում այդ քայլերը նկարվել են։ Եթե մենք այժմ ընտրենք eraser tool-ը, բացենք մեր background-ը եւ փորձենք ջնջել մեր նկարը, դուք կտեսնեք, որ այն կջնջի բոլոր pixel-ները եւ սարքի թափանցիկ, քանի որ մեր layer-ը բաց է։ Այժմ եթե մենք օրինակ ընտրենք այս snapshot-ի ձախ սյունակում այս վրձնի նշանը, ապա մեր մոտ կակտիվանա erase to history կարգավորումը, որը եթե մենք հիմա նրան ակտիվացնենք, ապա այդ դեպքում, եթե մենք փորձենք ջնջել, դուք կտեսնեք, որ մենք օգտվելով այս erase to history կարգավորումով հնարավորություն կունենանք վերադառնանք մեր այս snapshot-ին history panel-ում։ Եթե մենք հիմա օրինակ ընտրենք այս մի snapshot-ը եւ նորից փորձենք ջնջել, ապա դուք կտեսնեք, որ մենք կվերադառնանք համապատասխան արդեն ընտրած snapshot 3-ին։ Erase to history կարգավորումը հնարավորություն է տալիս շատ արագ վերադառնալ մեր աշխատանքի այն քալերին, որոնք մենք ցանկանում ենք նորից վերականգնել։